Բարև ձեզ, այսօր իմ հյուրերն են արվեստաբան համադրող Նարի Խաչատուրյանը եւ նորից արվեստաբան եւ համադրող Վիգեն Գալստյանը։ Բարև ձեզ։ Բարի օր։ Շատ շնորհակալ եմ եւ շատ ուրախ եմ, որ եկել եք զրուցելու։ Մենք էլ շնորհակալ։ Առաջարկում այսօր զրուցենք մի բանի մասին, որը որ նեղ մասնագիտական կամ շատ նեղ չէ, բայց ամեն դեպքում արվեստագիտական եւ հումանիտար միջավայրերում հայտնի բան է, բայց լայն հանրությանը դեռևս այդքան էլ հայտնի մի բան չէ։ Խոսքը վերաբերում է կուրատորության կամ համադրողի գործունեությանը։ Ես չգիտեմ նույնիսկ կարելի է իրեն մասնագիտություն անվանել թե չէ, որովհետեւ ես ոնց հասկանում եմ, դա նույնպես շատ այդպես վիճելի բան է, որ ասա ընդհանրապես չգիտեմ, այդ մասն եք խոսենք, դուք կասեք։ Եվ նաև կուրատոր բառի նախ ինչ է ինքը իր ինչ գործունեության տեսակ է, ինչ է ընդհանրում իրենից, մի քիչ խոսենք այդ մասին։ Նաև այդ ընդունված վեճ կա նաև հիմա, թե արդյոք ճիշտ է կուրատորությունը թարգմանել համադրում, կուրատորին թարգմանել որպես համադրող, և ինչի է նաև այդ վեճը առաջացել, որտեղ ես ոնց հասկանում եմ, հենց իր գործառնության, ֆունկցիոնալության հետ է կապված այդ վեճը։ Սկսենք նաև Հայաստանում արդեն ավելի կոնկրետ պրոյեկտների մասին։ Ինչպես դու պատասխանես, ինչու համաձող եւ ոչ թե կուրատոր։ Նախ ես սկզբունքայնորեն ավելի կողմ եմ, որ մանավանդ եթե նոր մասնագիտություն է ստեղծվել հայերեն լեզվով լինի, որպեսզի հանրությանը շատ ավելի հասկանալի լինի, քան թե այդ լեզվով դա հայերենացնենք, համադրող անգլերենով curator բառն է, եւ curator-ը գալիս է լատիներենից, որը curare, հա, բառարմատից է, որը նշանակում է հոգտանել։ Խնամք։ Հա, խնամք, հոգատարություն։ Այսինքն հոգատարությունը դեպի արվեստը, դեպի արվեստագետը, դեպի այդ բովանդակությունը, որ արվեստագետը եւ իր արվեստի միջոցով բարձրաձայնում է կամ դրսևորում է։ Եթե զուտ արմատը տեսնենք, հա, նշանակությունը, ճիշտ է, որ համադրումը, համադրողը նույն իմաստը չունի։ Եթե չեմ սխալվում, Մարկը Նշանյան խնամակալ եզրույցներ առաջարկում, իսկ Արբին Հովանեսյան ուրիշ շատ հետաքրքիր էլի բառեր օգտագործում, բայց չեմ հիշում, միգուցե դա որ նույնպես քննարկման ուրիշ առիթ լինի։ Այնպես որ ճիշտ նույն ձևով չի թարգմանվել եւ նոր բառ է ի վերջո ստեղծվել Նազարեթ Կարեյանի կարծում կողմից։ Համադրումը Նազարեթի կողմից առաջարկն է։ Բայց կարծում եմ ես այդ վեճը մի փոքր անհետը չասեմ, մի քիչ անտեղին եմ համարում այն առումով, որ քանի որ այս մասնագիտությունը որպես մասնագիտություն այդպիսին ձևավորվել է Հայաստանում 80-ականների վերջին, հա, երրորդ հարկի գործնեության, երրորդ հարկ խմբավորման գործնեության շրջանակներում, հետո ավելի այնպես ավելի հստակեցված մասնագիտական ուղղվածությամբ արդեն 90-ականներին, ուստի շատ ավելի ուշ, քան թե նույն այդ պրակտիկաները ձևավորվեցին նույն ԱՄՆ-ում կամ Եվրոպայում 60-ականների վերջ, հա, 60-ականների վերջ, 70-ականների սկիզբ, որովհետև այնտեղ էլ կա այդ ջրբաժանը, այսինքն թանգարանային աշխատողի և համադրողի, հա, այսպես ասած ֆոնդապահի և համադրողի միջև դրան։ Կամ գիտաշխատողի և համադրողի։ Կամ զուտ արվեստաբանի և համադրողի։ Արվեստի պատմաբանի և համադրողի միջև։ Դրա համար կարծում եմ համադրող ձևակերպումը ավելի շատ հենց առնչվում է արդեն իսկ ձևավորված մշակութային և սոցիալապես ձևավորված պրակտիկայի բնույթին, այսինքն այդ ժամանակ արդեն
Իհարկե կա այդ խնամակալության, չէ, բանը, գործառույթը, որովհետև իրոք դա մեր դրճագույն պատասխանատվությունն է, այսինքն պատասխանատվություն նախ եւ առաջ արվեստագետների հանդեպ, լինեն դրանք կենթանի կամ արդեն ոչ, բայց նաեւ առարկաների հանդեպ, հա, որովհետև մեր խնդիրն է առաջին հերթին հանդիսատեսին հասցնել արվեստագետի ուղերձները, այդ աշխատանքների բովանդակությունը, հա, իմաստները, որոնք դրանք խնամակալության, հա, օգտանելու արդյունք են, բայց բուն պրակտիկան առնչվում է իմաստների, առարկաների, արվեստագետների համադրմանը, հա, դրա համար ես այդ թարգմանությունը համարում եմ իրականում տեղին, եւ դա հենց այն է, ինչ որ այո բառից բուն իմաստով այն է, ինչ որ մենք անում ենք, մենք ավելի ընդգրկուն էի վերջո հայերեն համադրող բառը, քան curator, որովհետեւ խնամակալը դա չի արտահայտում հենց այն, ոնց ասեմ, քաղաքական արմատ, այսինքն բովանդակային բնույթ ունի, քան զուտ խնամակալությամբ զբաղվելը, որովհետև եթե այդպես մոտենանք, ըստ էության թանգարանի աշխատողն էլ խնամք ու հոգատարություն ցուցաբերում է։ Դե այո, իհարկե, որտեղ կա հենց այդ ֆոնդապահը ավանդական թանգարանում, որը խնամք է տանում բառից բուն իմաստով հենց այդ առարկաների գույցանը, հա, պապանցանը։ Բանը ուզում ասեմ նաեւ։ Դե հետո համադրումը ավելի ընդգրկուն է, որովհետև նաև մեջը կա աշխատանքը տարածքի հետ, տարածությունների հետ, ոչ միայն չորս պատերի մեջ, այլ դրանից դուրս։ Այնպես որ ես էլ կողմեմ, որ համադրող բառը այսուհետ նաև շարունակենք օգտագործել եւ կուրատոր բառից մի քիչ դուրս գանք։ Հետո կուրատորը այսօր մի քիչ ալասերված բառ է, այն առումով, որ իրեն ամեն համատեքստում այսօր օգտագործում են, այնքան է լայնացել եւ մի քիչ լղոզվել է իրան մասը Անգլիա։ Ավելին ասեմ, բանը, ես հիշում եմ, որ ուսանող ժամանակ կային կուրսի կուրատորներ, կուրատորը դա ոնց որ մոտապես դասղեկի պես մի բան է, բուհի մասշտաբը, դրա համար բան է, մենք այդ նկատի չունենք, ինչ մասին խոսում ենք, ավելի շատ արտ կուրատորների մասին, հա, այստեղ խոսքը հասկանալի է, բայց գիտեք, ես մի բան կուզեմ, մի տեղից կուզեմ սկսենք ամեն դեպքում, որպես մասնագիտություն կամ գործունեության ձև ինքը սկսել է 1960-ականների վերջ 70-ականների, թե ինչ ժամանակներ էին սրանք, ասենք մենք գիտենք ինչ ժամանակներ էին, դրանք են լուրջ փոփոխությունների շրջանն էր, եւ հիմնականն այդ փոփոխությունները այն աշխարհի այն տարածքում, որտեղ առաջացավ կուրատորի մասնագիտությունը, այդ տարածքներում փոխվում էին ընդհանրապես իմաստների հանդեպ վերաբերմունքը, ու նաև այդ գերակայող դիսկուրսները փոխվում էին եւ սկսում էր ավելի, այսպես զուգահեռ, իդատ հանդուրժող դիսկուրսների ժամանակաշրջանն է սկսում։ Նախ երկու բառով, ինչու անհրաժեշտ եղավ կամ ինչն էր պատճառը, որ առաջացավ այդ, ինչի են դասական թանգարանային ցուցադրությանը փոխադինելու անհրաժեշտություն առաջացավ, եւ այդ մասին որ խոսենք, ես կուզեմ հետո նաեւ գանք դեպի Հայաստան, թե արդյոք այդ դրա ցագման անհրաժեշտությունը բնական անհրաժեշտություն է, թե պարզապես մեխանիկական փոխառություն է։ Ես շատ, ես կարծում եմ, շատ օրգանիկ ձևով դա ձևավորվեց, եւ լավ է, որ ոչ ինստիտուցիոնալ ձևով ձևավորվեց, այլ ներսից։ Դե նախ պետք է ասել, որ համադրող աշխատում է արվեստագետների հետ, արվեստի աշխատանքների հետ, եւ այդ դարաշրջանում արդեն շատ նոր ձևերով են արտահայտվել արվեստագետները, նոր ծավալների մասին է խոսքը, նոր մեդիաների, հա, նյութերի հետ կապված, այնպես որ թանգարանային դասական գիտաշխատող կամ արվեստաբանը չէր, որ կարող էր առնչվեր այս փոփոխությունների հետ,
նոր հայացքներ ունեցող, նոր գործիքներ ունեցող արդեն մասնագետ ձևավորվեց։ Բնական ասենք ինչ փոփոխությունների մասին ընդհանրապես խոսքը գնում, որովհետև հետ պատերազմյան շրջանում, հատկապես հենց 60-ականներին, այդ ազատական շարժումների և հեղափոխական շարժումների հոսանքում, ինչպես նաև նոր մշակութային, սոցիալական, քաղաքական տեսությունների հայտ գալու հետ, այդ ոնց որ հաստատված մշակութային դիսկուրսները, որոնցով առաջնորդվում են բուն հենց արվեստի թանգարանները, ազգային թանգարանները, պատմական թանգարանները, հա, դրանք հիմնովին հարցականի տակ դրվեցին, այսինքն հարցականի մեկը մյուսի հետևից հարցականի տակ են դրվում այն մետապատումները, որոնք մեզ առաջարկում են այդ թանգարանները, հա, այսինքն կապված նույն արվեստի հիերարխիաների հետ, հա, արվեստի պատմությունը, ինչպես գիտենք, ավանդական արվեստի պատմությունները, դրանք հիերարխիաների պատմություններ են, ոչ օրինակ գիտեմ, դասական, եվրոպական արվեստն է ամենաբարձր արվեստը, հետո տենց գալիս է այդ բրգաձև կառուցվածքի մեջ, կամ այս արվեստագետներն են ավելի կարևոր, քան նրանք, և այդ ստրուկտուրաները անհրաժեշտ էր իհարկե հարցի տակ դնել, որովհետև նախ և առաջ 60-ականներին հենց թանգարանները միջազգային առումով շատ լուրջ ճգնաժամի առջև էին, կարծես վերածվում էին անախրոնիզմի, հենց բուն մշակույթը, այդ ապրող մշակույթը այդ թանգարաններին թողել էր, ոնց որ ասած, յետին պլանում, դրանք ինչ-որ տենց սակրալ տարածքներ էին դարել, ու իհարկե սակրալիզացման, ոնց ասեմ, էությունը հատուկ էր նաև հայաստանյան և խորհրդային թանգարաններին, հատուկ գնում էր թանգարան ոչ թե, չգիտեմ, մտածելու կամ վերլուծելու կամ հարցադրվելու, այլ դու գնում էիր այնտեղ ինչ-որ ականատես լինելու, ինչ-որ վեհամբարձ երևույթին, տաճարների, կրոնական տաճարների ձևով, հա, այնտեղ ինչ-որ գանձեր տեսնելու, սակրալ էսթետիզմ, հա, հա, և իհարկե ժամանակակից արվեստը, որը իհայտեր գալի 60-ականերին, և իր հետ բերում են նոր պրակտիկաներ, որոնցից մեկը հենց կուրատորների, արվեստագետների ու կուրատորների համատեղ աշխատանք էր, և ինչն էր կուրատորի, ոնց որ ասած, սպեցիֆիկան տվյալ պարագայում, կուրատորը ուներ մի քանի գործառույթներ, այսինքն այդտեղ իհայտ էր գալի, գիտեք ոնց, համ մեկնաբանողի կարիքը, համ կազմակերպ չի կարիքը, համ ներկա promoter-ի, այսպես ասած, կարիքը, և արվեստաբան քննադատի կարիքը, հա, որովհետև ժամանակակից արվեստը, այսինքն այդ կոնցեպտուալ պրակտիկաները, որ կտրուկ տարբերվում են ավանդական արվեստի ձևաչափներից, շատ բարդ էր տենց մատուցել հանրությանը, ու պետք էր նոր մասնագետ, որը ունենար այդ տարատեսակ ունակությունները, սքիլերը, գործիքակազմը, որպիսի կարողանար հարաբերակցեր, հա, այդ նոր գաղափարները, միջնորդ էր դրանք արվեստագետի և հանդիսատեսի միջև, և կամաց-կամաց, դա իհարկե կամաց-կամաց չէ, բավականին արագ, այդ մտավ արդեն թանգարանային ոլորտ, որովհետև թանգարանները ինքնին հասկացան, որ այլևս չէր կարելի ինչ-որ ոնց ասեմ, դասագրքային ձևով այդ հավաքածուները ներկացնել, ու ամենաֆունդամենտալ հարցը բարձրացվեց հենց այն, որ այդ թանգարանները և նրանց հավաքածուները ունեն գաղափարախոսական և քաղաքական գործառույթ, դրանք անաչառ տարածքներ և պատումներ չէին, ի վերջո, որովհետև պարզ է, չէ, ոնց է ավանդական եվրոպական կամ ամերիկյան թանգարանները հավաքվել և ոնց ինչի շուրջ են իրանց այդ նարատիվները կազմվել, ու ինքնահարցադրման կարիք նույնպես առաջացավ, հետևաբար կուրատորն էր այդ մասնագետներ, որը կարող էր գալ և քննադատորեն հարցադրողական դիրքերից վերանայել այդ հավաքածուները և նոր իմաստներ իհայտ բերել։ Վաննեք ասլանա ջան,
Այդ տեսանկյունից խորհրդային Հայաստանից հետո, երբ որ մենք մտանք հետ խորհրդային շրջան, անկախ շրջան, հա, անկախ շրջան, եզրույթները, մենք այդ մի երկար ժամանակ ըստ էության մեր թանգարանները շարունակում են ունենալ այդ բանը, դիտքը, չէ՞, քաղաքական խորհրդային միություն, եթե մենք խոսում ենք արմուտքում քաղաքականացվածության մասին, խորհրդային միությունում քաղաքականացված ու քաղաքականացված էին, էլի։ Հիմա ինչու՞ն է առանձնահատկությունը հետ խորհրդային տարածքում կուրատորի աշխատանքի, դուք ինչ, հենց ձեր փորձառությամբ ես կուզեմ էլի խոսենք այս խնդիրների մասին, այսինքն ինչ խնդիրներ եք դուք տեսնում, որոնք որ դա ամենաառաջին սենց անհրաժեշտության ու առաջին պլանում են, որոնք որ նաև կապվում են ըստ էության իրենք հանրային բնույթ նաև ունեն ու հանրային խոսույթի միգուցե նաև կամ մասն են կազմում կամ ազդելու խնդիր են դնում իրենց առջև։ Կարծում եմ մեր այսօրվա թանգարանները, որոնք ներկայացնում են պատմական, ազգագրական նյութեր, վերընթերցման և վերամեկնաբանման կարիք ունեն։ Անհրաժեշտություն է, որ վերստին կոնտեքստավորենք այսօրվա հայացքով, այսօրվա դիսկուրսով, այնինչ պահպանվում է, այնինչ ստեղծվել է տվյալ ժամանակաշրջաններում, արդի շրջան լինի կամ ավելի վաղ շրջան լինի, և միայն այդ վերընթերցման պարագայում կկարողանանք ցուցադրությունները և թանգարանները նորովի մատուցել հասարակությանը և ինչ որ նոր հարաբերություն ստեղծենք հանրության հետ, այնպես որ համադրողները շատ մեծ դեր ունեն այսօրվա թանգարանները նորովի ներկայացնելու, նորովի կառուցելու, նորովի մտածելու, նախագծելու մեջ, նմուշները մնում են նույնը։ Ցուցադրություններ կան, որ խորհրդային շրջանից պահպանված ցուցադրություններ, չեմ ուզում թանգարանների անունները տալ հիմա իրենց մի քիչ այդպես բան չանելու համար, առաջ պլան չբերելու էլի, չթիրախավորելու, բայց ասենք ես գիտեմ թանգարաններ, որոնք որ… Չէ, շատ կան։ Հետո ընդհանրապես միշտ դասակարգվել է շատ չոր ձևով, այսինքն ընդգրկելով կամ նույն դարաշրջանի ինչ-որ նմուշներ կամ նույն բնույթի նմուշներ, իսկ այսօր ամենից հետաքրքիր է այդ տարբեր դարաշրջանների, այդ տարբեր նյութերի երկխոսությունն է։ Իսկ նաև շատ կարևոր բան կա, էլի ստեղ խնդիր կա, իսկ թանգարանները իրենք հիմա ինչքանով են պատրաստակամ, նախընկալում են այդ պրոբլեմը, թե չէ, երկրորդը ինչքանով են պատրաստակամ այդ հարաբերությունը ձևավորելու և փոփոխվելու, այդ մի խնդիր, և երկրորդը ես գիտեմ, որ որոշ թանգարաններ իրենք ունեն նաև այդ թանգարանային կուրատորության արդեն ինստիտուտը ու կա անկախ կուրատորության ինստիտուտ, այս ո՞նց է Հայաստանում այդ զարգացումները, առաջանում է, բայց շատ դանդաղ, ինչ արդյունքներ, հա, կարծում եմ շատ դանդաղ, նաև շփոթմունք կա ու շատ լավ, որ մեր զրույցը սկսեցինք հենց համադրողի մասնագիտության եզրույթի մասին, որտեղ շփոթմունք կա համադրողի և թանգարանի դիզայների միջև, այսինքն կարծում են թանգարանի տնորենները, որ ինձ երբեմն ասում են թանգարանի ցուցադրության դիզայներ, այսինքն կարծում են, որ համադրողը կամ համադրումը գեղեցիկ ձևով ներկայացնելու ինչ-որ աշխատանք է, այլև ոչ, նախ և առաջ բովանդակային աշխատանք է, որը ոչ մի դիզայնի էլեմենտ չունի մեջը, այնպես որ պետք է թանգարանների տնորենները նախ գիտակցեն և տարբերակեն համադրողը և ձևավորողը, այսպես ասաց, այնուհետև բաց լինեն, որովհետև կարծում եմ մեծ մարտահրավեր է թանգարանի ցուցադրությունը վերստին համադրել, մարտահրավեր է երկու կողմից, թե համադրողի համար,
որովհետև շատ մեծ պատասխանատվությունը մենք պատմության հետ ենք աշխատում։ Պատմությունը անցյալի, ներկայի եւ որպես ինչ-որ ապագա կառուցենք։ Եվ պատասխանատվությունը իրենց կողմից, որ վստահեն անկախ համադրողների, որպեսի համագործակցելով իրենց հետ այդ ցուցադրությունները դարձնեն կենթանի, շնչող, երկխոսություն արտնացնող։ Բայց կա անպայման չէ, որ անկախ համադրողը, այսինքն գա եւ այդ փոփոխությունները առնի, այսինքն հիմքային անհրաժեշտությունը ներառում է, որ թանգարանները առաջին հերթին մեր պետական, այսինքն համակարգը առաջին հերթին հասկանան, որ հենց թանգարանները կարիք ունեն համադրող մշտական համադրողների, որ այսինքն այն գործառույթը, որը անում է ֆոնդապահը, որը անգլերեն, այսինքն արևմտա եվրոպական աշխարհ, արևմտյան աշխարհում լրիվ այլ մասնագիտություն է, հա, դա շատ պրակտիկ մասնագիտություն է, որը կապված է բուն առարկաների պահպանման, տեղաշարժման եւ այլ գործառույթների հետ, կատարելպես տարբերվում է համադրողի աշխատանքից եւ որ այդ առարկաները կարիք ունեն հենց համադրողների եւ համադրողն է մշակում ցուցահանդեսային պլանը, այն քաղաքականությունը, որով այդ աշխատանքները ներկայացվում են, ինչ աշխատանքներ են ներկայացվում, ինչ հարցեր են բարձրաձայնվում այդ հարթակներին, որտեվ մենք գիտենք, չէ՞, որ կամ եթե չգիտենք, ես այդ հաստատեմ, որ թանգարանները նույնիսկ Հայաստանում դրանք թելադրող ինստիտուցիաներ են։ Այո, ես շատ լուրջ ձևով թելադրող, որտեվ կարող է լինի մի հատ ցուցահանդես, որ գնում է, չգիտեմ, տեսնում է 1000 կամ 10000 հոգի, դա մեծ քանակություն չի, բայց այդ 10000 հոգու մեջ բավականին ազդեցիկ մարդիկ կան եւ իրենց միջոցով հետո այն իմաստները եւ գաղափարները, որոնք արտահայտված են այդ ցուցադրության մեջ, տարածվում են հասարակությամբ մեկ, այսինքն թանգարանը այն կարևոր հանգույցային կառույցներից է, որը ուղարկում է սոցիալապես ազդեցիկ ազդակներ, հա, հետեւաբար չես կարող ուղղակի մտածել, որ ինչ որ այն գործառույթը, որ անում ենք այսօր, ասենք չգիտեմ ում Հոբելյանն է, եկեք ցուցահանդես անենք կամ ինչ որ, ու դա շատ անաչառ ուղղակի մի հատ գործ է, որ ոչ մի տենց անում ենք, որտեվ տենց մշակույթ է, չէ, այդպես չի, ու առաջին հերթին այդ իմացաբանական փոփոխության հարցն է, որ հենց թանգարանը եւ այն պետական համակարգերը, որոնք վերահսկում են այդ թանգարանը, հասկանան, որ սրանք քաղաքական դաշտի իմաս են եւ ցանկացած գործունեություն, որ այդ թանգարանը ծավալում, ասկսած գործերի գնումից մինչեւ գործերի ներկայացում, մինչեւ հրատարակություն, մինչեւ հուշանվերների վաճառք, դա ամեն ինչը փոխկապակցված է ու լրջորեն ներազդում է մշակութային հասարակական դաշտի հարաբերությունների կայացման վրա։ Այդ առումով, չգիտեմ, նայի ջան, բանը դուզ մասել, ես մի հատ փոքրիկ բան անեմ, հարցադրում անեմ, ուղղակի կապված է Վիգենի ասացի հետ։ Այդ առումով իմ մոտ հարց առաջանում է, Վիգեն, ինչքան թանգարանում թանգարանային ինստիտուցիոնալ համաձող ունենալը ճիշտ, որտեվ եթե մենք հասկանում եմ հարցը։ Հասկանում եմ, իսկ եթե մենք մտածում ենք, ինչու որ ճիշտ ենք մտածում, որ թանգարանը քաղաքական ազդեցություն ունեցող ինստիտուտ է, ապա ինստիտուցիոնալ համաձողը նույնպես մնալու է թանգարանի, գիտես ոնց, հա, գիծը տանողը, բայց այստեղ արդյոք այդ հակասություն չի առաջանում համադրման ընդհանրապես համաձողի ու թանգարանային այդ, չէ, չի առաջանում, որովհետև այսօր եթե դու այսինքն կայացած համադրող ես, որը ասենք լուրջ թանգարանային հարթակում է հայտնվել, այսինքն ազգային թանգարանի կամ ինչ-որ մի խոսքով կարևոր թանգարանի, որովհետև կարևոր բաժնի համադրող է, հա, դա նշանակում է, որ դու որպես մասնագետ ունես այնքան ավտոնոմ, հա,
ներուժ, որ կարող ես լինել այդ թելադրող ինչ-որ առումով գործիչը, որը նախ եւ առաջ ինքն իր հետ բերում է սեփական հայացքները, սեփական դիրքորոշումը քաղաքական եւ որ թանգարանը հաշվի է նստում այդ ամենի հետ, այսինքն ոչ մի լուրջ թանգարանում թանգարան չի վերցնում ուղակի ինչ որ մարդու, որը ընդեղ է ուղակի որպես կատարող, դա այսինքն ես չգիտեմ, միգուցե Ռուսաստանի թանգարաններում այսօր, հա, որտեղ սարսափելի վիճակ է ընդեղ, հիմա մենք տեսանք այս վերջի տարվա ընթացքում, որ շատ-շատ լուրջ մասնագետներ, հրաշալի մասնագետներ, որոնք իրոք բացառիկ աշխատանք էին տանում վերջի մի քանի տարին, իրենց ուղղակի գործից հանեցին կամ իրենց ձեռքով ոտքով թողեցին գնացին, որտեղ այլևս հնարավոր չէր ազատ աշխատել, եւ ոչ մի իրեն հարգող համադրող եւ մասնագետ չի գալու ուղղակի և կատարի ինչ-որ, չգիտեմ, վերևից ուղարկված հրահանգներ. Իհարկե դու պետք է հաշվի նստես այն կառույցի էության հետ, որտեղ որ դու աշխատում ես. Ես օրինակ հիմա ազգային պատկերասրահում ղեկավարում եմ լուսանկարչության բաժինը, և իհարկե այն հայացակարգը, որը մշակել եմ ես, դա իմ հայացակարգն է, ինչ որ ես համարում եմ կարևոր, այսինքն լուսանկարչության, հայկական լուսանկարչության եւ միջազգային լուսանկարչության պատմությունը եւ ներկան ներկայացնելու տեսանկյունից, եւ իհարկե կան խնդիրներ, դու ասա այդտեղի ո՞ն դիտքում ես, այսպես ասած ո՞ն գլխարկի տակ ես, ես կարծում եմ համադրողը պատմաբանի թե համադրողի, եւ ես կարծում եմ որ ինստիտուցիոնալ հաստատունական համադրողը պետք է մի ոտը ներս լինի, մի ոտը դուրս լինի։ Այսինքն ճկունությունը ունենա, որ թե շատ լավ գիտակ լինի, թե որ հաստատության մեջ է, ինչ բովանդակություն կա, ինչ քաղաքականություն է առաջ տարվում, բայց նաև այսօրվա արդի դաշտի շատ լավ գիտակ լինի եւ այդ կամուրջը կարողանա։ Եվ մեր գիտեք, աղա Սիրան, մեր գործի 80%-ը համոզելու մեջ է։ Թե ում համոզել։ Բոլորին։ Սկսած արվեստագետից սկսած մինչև ֆինանսավորող, մինչև, այսինքն դու անընդհատ այդ բանակցության մեջ ես, ու դու անընդհատ բանակցում ես սկզբից մինչև վերջ, ու քո հաջողությունը մասնագիտական հիմնականում կապված է նրանից, թե ինչքան լավ բանակցող ես դու ի վերջո հենց ուժային կառույցների հետ, այսինքն եթե դու ուժային կառույցին չես կարող համոզել, որ տվյալ ցուցահանդեսը կարելի է անել, անհրաժեշտ է անել, որ դրանից ոչ թե վատ, ինչ-որ սարսափելի բաներ են լինելու, այլ հակառակը, այդ փոփոխությունը իրականում, եթե դա իրենց փոփոխությունը ենթադրում դրական արտահայտվելու տվյալ թանգարանի կամ նույնիսկ պետության վրա, եթե դու դա չես կարող անել, ուրեմն ես կարծում եմ այդքան էլ ստեյցիան արդեն այդքան էլ քո գործից տեղյակ չես, որովհետև նույն գործը դու պետք է անես ոչ թե ինչ-որ մի քանի հոգու հետ, որոնք նստած են այս կամ այն նախարարությունում կամ կաբինետում, բայց ասենք հազարավոր մարդկանց հետ, չէ՞, եթե իրանց չես կարող համոզել, ինչպես հասարակ, սովորական, այսինքն նա այդ բառերը սխալ են, ոչ թե հասարակ ու սովորական, բայց հազարավոր տարբեր մարդկանց, այսինքն հանրային դիսկուրսի վրա ազդես, որովհետև եթե դու համոզում ես, այսպես ասած, իշխանություն ունեցողին, դու փոխում ես իշխանության բնույթը, ստեյցիան ցելում ես, այդ կենտրոնացված իշխանությունը ցելում ես, իրան սենց հորիզոնական մի քիչ էլ հատկություն ես միգուցե տալիս, գիտես, հա, կա, չէ, տենց, այսօր նաև պետք է դրա մասին խոսենք, որ արևմուտքում ոչ մի աննշանակ են այսօր արվեստի դաշտում, ոչ մի աննշանակ են վերաբերում համադրողներին եւ այն ուժին, հա, սենց ասենք, որ իրենք այսօր ունեն, ու պետք է ասել, որ իրենք այսօր ունեն, այսինքն իրենք մենք որոշակի առումով դառնենք
թելադրող ինչ որ առումով թելադրող գործիչներ թելադրող են առումով թե օրինակ ինչն է կարևոր արվեստում լինի դա պատմական թե ժամանակակից որ արվեստագետներն են հետաքրքիր ինչ թեմաներն են առաջնահերթային եւ այլն եւ այլն այսինքն այդ հայտնի կուրատորները դրսում այսօր իրոք շատ-շատ ուժ ունեն եւ դա հաճախ քննադատվում է հենց նաեւ արվեստագետների կողմից ու պետք է իհարկե աշխատելիս օրինակ ես անթադ դրա մասին մտածում եմ դա պատասխանատվության հարց է չես կարող դա անտեսել որ ունես այդ հնարավորությունը որոշ բաներ թելադրելու եւ այն ինչ որ դու անում ես պետք է լինի շատ հիմնավորված եւ արդարացված եւ տեղի եւ այդ որ դու ասում ես ինչ որ ավելի հորիզոնական վիճակ է ստեղծում մենք փորձում ենք հորիզոնական չասեմ ծվծված հաշվանությունը կենտրոնացվածությունը ծվծված դաշտի կայացումնա չէ կարեւոր որովհետեւ միշտ խնդիրա երբ որ կա մի քանի հոգի ու իրանք այսպես իրար մեջ ինչ որ այտենց բաժանում են դաշտը եւ չկա այդ հանրույթ հասկացողությունը ցավոք սրտի Հայաստանում իրոք չկա շատ քիչ է օրինակ ես նայրին հաճախ համագործակցում ենք մենք փորձում ենք դա անել որովհետեւ գտնում ենք որ իրոք դա կարևոր է որ մեր այսպես գործնեությունը խաչասերվի տեղ եւ դա է ստեղծում քիչ այդ հիերարխիկ վիճակը հա որովհետեւ կա այդ վտանգը որ դու մեկ էլ հայտնում ես ինչ որ դաշտի տիրակալ ու սկսում ես հա սկսում ես չոր թելադրել կամ արդեն մտածում եմ որ այ եթե դու չես ասում կամ եթե դու չես անում ուրեմն լավ չի դրա համար օրինակ ես շատ եմ քաջալենում որ այլ համադրողներ օրինակ զբաղվեն նույն լուսանկարչությամբ կամ չգիտեմ ցանկացած այլ դաշտով որով ես զբաղվում եմ ես դա խրախուսում եմ որովհետև դա ինձ հետաքրքիր է տեսնել ասենք ուրիշները ոնց են աշխատում եւ ինստիտուցիոնալ հարթակներում էլ նման շրջանառություն պետք է ունենի որտեղ տարբեր համադրողներ եւ մասնագետներ ունեն հնարավորություն թեկուս նույն թեմաների եւ նույն առարկաների շուրջ արտահայտվելու։ Ես այսօր բելգիացի զույգերի ծանոթների տարել պատկերասրահ եւ քո համադրած մերկի հանդերձներ ցուցադրությունը ցույց տվեցի, որ շատ գնահատեցին ու ես ինքս ինձ հարց էի տալի, դեսնես եթե ես այս բովանդակությամբ աշխատելիս լինեի, ինչպես կհամադրեի։ Հա, այդ դա կարևոր ու ասենք իրոք հետաքրքիր կներ, եթե մեկ այլ համադրող նույն այդ հենց այդ նույն թեմայով, որովհետև երբոնց համադրությունը դա մեկնաբանություն է, հա։ Շատ ցավոք սրտի մեր թանգարանում կա այն միտումը, որ եթե կա ինչ որ ճիշտ ձև արվեստ կամ արվեստի պատմություն ներկայացնելու եւ կամ անաչառ ձև, չգիտեմ, էլի ու ես վերջերս այցելուներից, այսինքն ցուցահանդեսի այցելուներից մեկը էլ ինձ մոտեցավ, ասեց՝ «Ես շատ հավանեցի ձեր ցուցահանդեսը, գիտեք, այնքան հետաքրքիր էր, բայց մի միտք էր ինձ տանջում, որ բանա, ես սա կուրատորական ցուցահանդես էր»։ Ասում եմ, բայց ցանկացած ցուցահանդես կուրատորական ցուցահանդես, որովհետև այդ ցուցահանդեսի հետևում մարդ կա կանգնած իր սեփական համոզմունքներով, դիրքորոշումներով, չէ՞, դու գալիս ես այդ առարկա, մոտենում ես այդ առարկան սեփական փորձառությունից ելնելով, հո ռոբոտ չես, այսպես ասած, կամ արհեստական բանականության ծրագիր, որ ինչ որ, այսպես ասած, կարա օբյեկտիվ բան տա, այնտեղ ներկայացնի, այսինքն այն, որ այցելում գալիս ա ու տեսնում ա որ սա ինչ որ մասնագետի մեկնաբանված ցուցահանդես համադրած ցուցահանդեսն ա եւ ինքը մտնում ա երկխոսության մեջ դրա հետ, հա, կարողա չհամաձայնվի, կարողա որոշ, բայց իմաստը հենց այդ հարցադրումն ա, որ սկսեն հարցեր տալ որոշումների շուրջ, արժեքների շուրջ, իմաստների շուրջ, որովհետև այդ հարցադրումների արդյունքում է, որ մեր պատկերացումները արվեստի, մշակույթի, պատմության շուրջ սկսում են դառնալ իրական։
Այլապես էլի վերադառնանք այդ սակրալիզացման գործընթացին, որ դու գնում ես, պաշտում ես, առարկան կամ հիանում ես, ոչ մի բան իրանից չես հասկանում։ Ու ես կարծում եմ, որ սակրալիզացումից, եթե ուզենք ազատվենք, նաև պետք է ոչ միայն համադրողներին ներգրավել թանգարանների և ցուցադրությունների աշխատանքի մեջ, այլ նաև հենց բուն արվեստագետներին։ Այսինքն, ես կարծում եմ, որ մեր ամենից մեծ խնդիրը մեր հարաբերությունն է անցյալի հետ և ժառանգության հետ։ Քանի որ մեր պատմությունը շատ կտրտված հա, հատվածներով է եղել, արվեստը, արհեստը հա, շատ գծային ձևով չի զարգացել, ինչպես այլ երկրներում։ Դա խնդիր է, բայց ամեն մի խնդիր հետաքրքիր լուծումներ հա, և հետաքրքիր ինչ-որ նոր դրսևորումներ կարող է ունենալ, և ես երբ որ Կոմիտասի թանգարանում է աշխատում արդեն որպես ինստիտուցիոնալ հա, համադրող, իմ վերջի տարիների ընթացքում փորձեցի այդ մի քիչ մարտահրավերը նետել, թե թանգարանի տնօրենությանը, տնօրենություն, որտեղ միայն տնօրենը չէ, նաև գիտական խորհուրդ, գիտաշխատողներ և արվեստագետներին, և փորձեցի նույնպես մեր ամենից սակրալիզացված Կոմիտասի ժառանգությունը, աշխատանքը, միտքը, զգայունությունը արվեստագետներին տալ, որպեսզի իրենք հարաբերվեն ու նոր գործ ստեղծեն։ Եվ հետաքրքիր է, որ այսպես տարիներն անցան ու այս դաշտում էլի այլ աշխատանքներ այդպես ստեղծվեցին և գալիք հունիսին նույնպես Գորիսում արդեն այս հարցերին ենք անդրադառնալու, այնպես որ կարծում եմ, թե համադրողը դեր ունի, հա, մեկնաբանելու, հարցադրելու, բայց նաև արվեստագետները։ Ստեղ գիտեք շատ հետաքրքիր բան եք ասում, նաև ստացվում եմ այնպես, որ ըստերության համադրողը ինքը նաև միկրո միջավայրեր ձևավորող է, ոչ միայն արվեստի գործերի միջոցով, այլ նաև հենց մարդկային միկրո միջավայրեր, որի մեջ մտնում են հենց և այդ արվեստագետները, ովքեր ասենք ում գործերի միջոցով չէ կազմակերպվում ցուցադրությունը և շատ դեպքերում նաև մարդիկ. Եվ այստեղ շատ բանը, մի ակնառու բան ասեմ, որ ինձ, երբ որ Վիգենի այս վերջի ցուցադրությունը մերկի հանդերձ էս դուրս եկա այնտեղից, բան է, Սարյանի ձևավորումներն էլ կարծեմ հեքիաթների գրաֆիկական գրքեր եւ մտա այնտեղ էլ ու մի անգամից տարբերությունը, իմ շարժման տարբերությունը ես նկատեցի, որովհետեւ Վիգենի ցուցադրության մեջ ես շատ կարդում էի, որովհետեւ այնտեղ շատ տեքստեր կային և ցուցադրությունը, եթե ես տեքստերի հետ չշփվեի, ես շատ բան չէի հասկանա, ինչ է այս ցուցադրությունը, իսկ այնտեղ տեքստ չկա, ընդհանրապես կարելի ասել, բացի ցուցանակներից։ Այստեղ ինչ եմ ես ես ասում, որովհետև այդ տեքստերը նաև իրանք ըստ էության նոր դիսկուրս են հրահդում, չասեմ ստեղծում, բայց հրահդում, ոչ միայն արվեստի, այլ ընդհանրապես, այսինքն իրանք դուրս են գալիս նաև այդ միկրոմիջավայրերից, որոնք իրանք ձևավորում են, հա, ու մտնում են հանրություն նաև, ու փոխում են, ասենք, օրինակ իմ համար շատ անակնկալ է, հենց իմ մոտ հայացքի փոփոխություն եղավ այդ պահին, ցեղասպանությունը մերկության այս հանդիպումը, ցեղասպանությունը մերկությամբ ցուցադրելու, որը երբեք իմ մտքով չեն ասում, այդպես բան կարող է լինել, հա, ասենք, այսինքն, ուզեմ ասել, այս կարևոր գործառույթը, որը ոչ կուրատորությունը իր հետ բերել է մեր կյանք, ստեղծել ինքը նոր բան է մեր կյանքում, ես Հայաստանի հասարակության նկատն եմ հետխորհրդային շրջանի, ինչպես է ինքը հետխորհրդային նության հետ առնչվում, հենց այդ մեկնաբանության, փոփոխության ու դիսկուրսի վրա ազդելու, ինչ կետեր կան, որ ասենք հանդիպում եք դուք այդ, ես չգիտեմ ճիշտ եմ կարում միտքս հասցնել, թե չէ, հետխորհրդային ասելով ես նկատնեմ
հետ խորհրդայինի մեջ խորհրդայինի հետ հարաբերությունը։ Նաև այդ գաղութային հետքի ինչ-որ առումով նաև։ Դես, ստեղ իրականում բարդ իրավիճակ, որովհետև բազմաշերտ խնդրի ենք մենք ստեղ առնչվում։ Նախ եւ առաջ խոսքը գնում է Եվրոպայում եւ Ամերիկայում, հատկապես Ամերիկայում ավելի շատ ձևավորված պրակտիկաների եւ մասնագիտական նոր դիսցիպլինար, հա, վիճակի փոխադրումը Հայաստան, էլի հերթական անգամ եւս մի անգամ մենք հա այդ փոխադրումը անում ենք, ոնց որ եղել է արդյունքան ամբողջ ընթացքում, հա, տարբեր գործիքակազմեր, դիսցիպլիներ փոխադրվել գիտական եւ այլն, փոխադրել ենք այս տարածք, հաճախ սովորաբար չհարցադրելով, թե այդ դիսցիպլիներն ու գործիքակազմերը իրանցից ինչ են ենթադրում քաղաքական տեսանկյունից, հա, ինչ գաղափարախոսական հիմքեր դրանք ունեն։ Դե տենց մտածել ենք, օրինակ, ազգագրություն, դե ազգագրությունը լավ է, պետք է ունենք հայկական ազգագրություն կամ մարդաբանություն, ու դա գիտություն է, հետևաբար անաչառ է, օբյեկտիվ է եւ այլն եւ այլն, ու դա ներարկել ենք այստեղ, սկսել ենք նույն այդ գործիքակազմով աշխատել, առանց հասկանալու, թե եվրոպական այդ դիսցիպլինար համակարգի մեջ ինչքան խրթին գաղափարախոսական էլեմենտներ կան, որոնք ինչ հարցանք է այնտեղ լուծել, ու որ այսինքն դրանք ուղղորդված գիտական կարգեր են եւ այլն եւ այլն, որոնք ունեն գաղութային կամ իմպերիալիստական որոշակի դրսևորումներ, հա, նույնը կարելի ասել կուրատորական դիսցիպլինի մասին, այսինքն երբ որ մենք սկսել ենք հետ արդեն անկախացման շրջանում կիրառել այդ գործիքները եւ այդ մասնագիտությունը, ստեղծելով օրինակ ժամանակակից արվեստ, հայկական ժամանակակից արվեստ հասկացողությունը, երբ որ ասենք մինչեւ 80-90-ականների վերջ այդ ժամանակակից արվեստ, այսինքն որպես կոնկրետ բնագավառ արվեստի, ոչ թե արվեստ, որը արվում է հիմա, լրիվ ուրիշ նշանակություն ուներ, հա, մինչ 80-ականները, այսինքն կտրուկ անցումներ են եղել առանց այդ վերլուծական աշխատանքի, ինքնավերլուծական, ասենք օրինակ, եթե մենք դա անում ենք այս եղած համակարգերի եւ հաստատված ինստիտուցիաների համատեքստում, արդյոք պետք չի քննադատարեն դիտարկել բուն այդ դիսցիպլինը կամ այդ մասնագիտությունը կամ այն գործիքները, որոնք կիրառում ենք, օրինակ ինչպիսին պետք է լինի այսօրվա ազգային թանգարանը, ազգային թանգարանը Հայաստանում, արդյոք դա պետք է հետևի այն ձևաչափերին, որոնք կիրառվում են, ենթադրենք, Եվրոպայում կամ Ամերիկայում, թե օրինակ պետք է ջնջել այդ ազգային թանգարան հասկացողությունը ընդհանրապես, որտեղ այնտեղ քննադատվում է, եւ ասում են, որ սարսափելի բան է, այտենց հազարը մի հարց, այսինքն այնպես չի, որ մենք պետք է ամեն ինչին նայենք, այս գործընթացին նայենք զուտ որպես հնարավորինս արագ եկեք ամեն ինչ փոխենք, այդ հին համակարգը դուրս շպրտենք եւ կիրառենք այն բոլոր ֆանտաստիկ գործիքներն ու միտումները, որոնք առկա են Եվրոպայում եւ Ամերիկայում, որտեղ շատ հաճախ տեսնում ենք, որ այդքան էլ համատեղելի չի եւ այդքան էլ ճիշտ չի, որովհետեւ այն ինչ որ արվում է դրսում ունի իր կոնկրետ ուղղվածությունը գաղափարական, մեր շահերից եւ դիրքերից ելնելով, այդ նույն մասնագիտության կամ պրակտիկայի որոշ միտվածություններ կամ ասենց ասեմ առաջադիմական, այսպես ասած, հա, զարգացումներ կարող են այդքան էլ մեր պարագայում ճիշտ կիրառելի չեն, այսինքն պետք է նախ եւ առաջ հասկանալ սեփական փորձը, հասկանալ ինչու է այդ սեփական փորձը զարգացել այնպես, ինչ որ ինքը զարգացել է, եւ որքանով ինչ կա արժեքավոր հենց իրա մեջ, որովհետև ուղղակի մտածել, որ
Այդ օրինակ սովետ էր, սարսափելի էր, գաղափարախոսական էր, ու այդ ամեն ինչի վրա պետք է խաչ քաշել, անցնել մի կողմ, այդպես չի։ Ցանկացած փորձարարության մեջ կա յուրօրինակ սեփականը, եւ դա պետք է վերանել եւ վերել այսօրվա դաշտ եւ փորձել դա կիրառել, որտեւ առանց այդ շարունակականությունների ուղակի նմանակելով այն ինչ որ դրսումը արմենք երբեք լավ տեղ չենք հասնի։ Անկեղծ ասած, ես ոչ թե մերժելու, այլ հենց այդ վերայի մասշտաբավորելու խնդիրը նկատի ունեի, որովհետև ասենք այսօրվա իրավիճակը տալիս է նոր հայացք նայելու նույն խորհրդայինին եւ մեկնաբանելու նոր հնարավորություն է տալիս, էլի ես այդ տեսանկյունից։ Դե միանշանակ, բայց այդ մեկնաբանություններն էլ գիտեք ոնց չգիտեմ, օրինակ իմ դուրս շատ գալիս է այն ինչ որ անում է Նայրին հիմա Գորիսում, աշխատելով ազգագրական նյութի հետ, տեղանքի հետ, ապա կենտրոնացնելով ժամանակակից արվեստը, բերելով դա կենսական ապրող մշակույթի դաշտ, այդ պատվաստումները անելով, ու ինչ որ առումով քայքայելով այդ արհեստ ժամանակակից արվեստ, այդ մի քիչ արհեստական բաժանումները ու նոր հաղորդակցման դաշտեր ստեղծելով, օրինակ դա պատմությունը եւ ավանդույթը վերաիմաստավորելու հրաշալի օրինակ այդ առումով, որը ցույց է տալիս, այսինքն ոնց կարող է համադրողը իրոք ոչ միայն ակտիվացնի, այլ վերակենդանացնի մի հատ ահռելի դաշտ եւ ոչ միայն գաղափարապես, այլ սոցիալապես, այսինքն սոցիալական գործառույթ ունեցող նախագիծ է, կներես ոչ։ Ես նամակ ուզում եմ նայվին խփել, տեսակ հետաքրքիր վիճակ է, տեսնում եմ սպասում եմ։ Խոսում եք մի բանի մասին, որը այստեղ ներկա չի, ասենք այդ մարդը, բայց նայվին այստեղ է, նայ ջան, բանը ես շատ կուզեի շարունակել, էլ ես Վիգենի բացած թեմա, որտեղ հենց դու ինքդ ես արդեն հեղինակը, չգիտեմ, հեղինակ կարելի այս դեպքում ասել, համադրող, չէ, համադրող, հա, ասենք կուզեի այս մասին քիչ խոսենք։ Եվ երևի կարող ենք նաև գնալ դեպի ամփոփում, գալով այս համաձում եւ ազգայինի, ու նաև ես գիտեմ դու պատերազմից հետո նույնպես այդ թեմային մոտեցել ես այդ դիրքից, նաև այս խնդիրների մասին։ Ես թե Արցախի պատերազմի ժամանակ, թե հիմա ներկա ժամանակ, ինձ համար շատ կարևոր է, որ արվեստագետների հայացքները այս մեր քաղաքական իրավիճակի մասին կարողանանք ճիշտ ձևով հանրությանը մատուցել։ Շատ պատասխանատու գործ է, որովհետև շատ զգայուն և անընդհատ զարգացող իրադրությունների իրականության հետ է կապված, թե պետք է ինչ-որ պրովոկացիա լինի մեջը, որտեվ արվեստը դա է, այսինքն պետք է ինչ-որ մի բան արտնացնի, դա չի նշանակում, որ պետք է դա ինչ-որ շատ վուլգար ձևով արվի, թե ինչ։ Եվ այնպես ստացվեց շատ բնականորեն, որ մի արվեստագետի հետ, որ հենց Գորիսի տարածաշրջանից է, Դավիթը Քոչունց, որ Վիգենն էլ շատ հիանալի փորձ ունի իր հետ աշխատելու, սկսեցինք մի նախագծի շուրջ երկխոսել, ինքը շահիտակիր փորձարություն ունեցավ COVID-ի ժամանակաշրջանում, որ բոլորս մեր տան, հա, քարանձավային ինչ-որ ժամանակակից տարածքների մեջ էինք ամփոփված, եւ այնպես եղավ, որ ինքը իր ընտանիքը գալիս է Հին Խնձորեսկից, այսինքն իրական կենդանի շնչող քարանձավներ, եւ մտովի ճամփորդեց դեպի իր պապենական գյուղը, եւ սկսեց մի նյութի հետ աշխատել, որը իր վերջի տարիների նյութը չէ, եւ դա հետաքրքիր է, դա ինձ հետաք, դա է, որ ինձ հետաքրեց, այսինքն ստեղծեց ժամանակակից գորգերի դիզայնի շարք։ Եվ հետաքրքիր է իր զրուցել եւ հասկանալ այս պատճառները կամ աղբյուրը, թե ինչպես սկսվեց եւ այլն, որովհետեւ
Իրենց համար էլ պատասխանատվություն է շատ կայացած մի հիմա արհեստի կամ արվեստի վերջո նյութով աշխատելը։ Մենք ահռելի ժառանգություն ունենք նույն գորգերի, արվեստագետը ինչպես մոտենա։ Եվ եթե մենք նայենք մեր արվեստի պատմության մեջ, Մարկոսի օրինակը կա Գրիգորյան, միակ, հա, կան, որ հավաքածո է ստեղծել ժամանակակից գորգերի։ Եթե չէ, միակը չի, որովհետև դե 20-րդ դարի, մենք 20-րդ դարի գորգի օրինակ ավանդույթ, լրիվ այլ ձևի, որովհետև հա, որովհետև այն գորգերը, որ անվանում են միջակայքային, բայց էլի արվեստագետներ էին անում, բայց վերարտադրելով այդ ավանդական ֆորմաները, ուստեղ օրինակ հարցեր, բարձրացել ինչպիսին կարա լինի ժամանակակից հայկական գորգը, դա լրջագույն մշակութաբանական նախ մարտահրավերը ու հարցը ու հենց սրանում պետք է կայանա այդ համադրող արվեստագետ աշխատանքը, որ եւ ինձ համար թե իր արած աշխատանքը, հա, բուն բովանդակությունը դուր եկավ, թե այդ արարքը, որ ինքը որպես նկարիչ, հա, գեղանկարիչ, գրաֆիկանո եւ այլն մոտեցել է գորգին, եւ նաեւ ինձ համար հետաքրքիր էր, որ այդ գորգերը ոչ թե Երևանում գործարանային, հա, ավելի մեծ կազմակերպությունները գործեն, այլ հենց տանք Գորիսի շրջանի գորգագործներին, քանի որ իր ամբողջ այդ գորգերի բովանդակությունը գալիս է հինց Խնձորեսկի եւ Գորիսի տարածաշրջանի տեղանքից, այսինքն այդ համանքային ինչ որ մի աշխատանք նաեւ անենք, եւ այնպես եղավ, որ այս նախագիծը ունի իր առանցքը, որ գորգն է, որ Դավիթ Խոչունցի ժամանակակից գորգերի հավաքածուն է, բայց այդ տեղանքը այնքան հարուստ է, եւ այդ հարաբերությունը, որ մենք հիմա ստեղծում ենք Երևանում ապրող ժամանակակից արվեստագետի եւ մարզերում, հա, սահմանամերձ գյուղում, Վերիշեն գյուղում եւ Տեղ գյուղում գորգագործների, պետք է այլ արվեստագետներ, արդեն դա իմ որպես համադրող որոշումներ, եւ այդ ակիրը, որտեւ հետ զրույցներ ունեցանք հենց բուն Դավիթ Քոչունցի հետ, արդյոք ինքը համամիտ էր թե չէ, որ այլ արվեստագետներ նաեւ այս նախագծի մեջ մտնեն եւ իրենց հայացքներով պատմեն այդ տեղանքի այսօրվա, հա, կոնտեքստը քաղաքական մանավանդ նկատի ունենալով ներգրավեն, բայց կարծում եմ շատ յուրահատուկ եւ նորարար գործեր են ստեղծվել, կան 7 մասնակից, թե արվեստագետներ, թե հետազոտողներ, ճարտարապետության մասին է նաեւ հետազոտվում, պատմական, հա, տեղանքի մասին հետազոտություն կա, մարդաբանական դիտակետից նաեւ մեր այս աշխատանքի վերլուծության փորձ կա, այնպես որ ես շատ ուրախ կլինեմ, որ բոլորս հունիսին իջնենք Գորիս, Վերիշեն գյուղ, եւ հունիսի օրն էլ ասեք, որ 3-ից 4-ը բացումը կլինի շաբաթաբերդ։ Եվ հետաքրքիր այն է, որ շատ զուգադիպություններ եղան, այսինքն ես նաեւ հիմա հետահայաց ցուցադրություն եմ պատրաստում Հրիպսիմե Սիմոնյանի, մեր սովետահայ ամենից կարևոր կին արվեստագետներից, եւ իր հավաքածոն հետազոտելիս մի քանի հետաքրքիր նմուշ լույս աշխարհ եկա, որը Վիգենի համադրած ցուցադրության բովանդակությանն էր համապատասխան, եւ այսօր հիմա ներկայացված է Մերկի հանդերձների ցուցադրության մեջ, բայց նաեւ մի նմուշ կար, որ հենց Հին Խնձորեսկի հետ կապված էր, եւ այդ քանդակը պարզվեց, որ Դավիթ Քոչունցի պապիկի պապն է։ Դա հետաքրքիր չէ, որ արվեստի, հենց արվեստի պատմությունը, այսինքն երբ որ մենք անթադ խոսում ենք նրա մասին, որ ինքը գծային ինչ, հենց ա նկատում ենք, որ այնքան արվեստագետները եւ արվեստի գործերը անքան տարբեր թելերով են կապնված, թե տարբեր տեղանքների, տարբեր իմաստների, տարբեր ժամանակների հետ, որ երբ որ դու, այսինքն կամ որևէ կառույց փորձում է իրանց այսպես շատ կոկիկ ձևով շարադրել մեկը մյուսի հետևից, դու իրականում ինչ ես անում, տափակացնում ես այդ թե արվեստի գործը, թե իր պատմությունը, թե իր ներուժը, ուղղակի սարքում ես, չգիտեմ, մի խոսքով սպառում ես այն, ինչ որ ինքը կարա լինի, իսկ
Դրա համար այսօր շատ շատ կարևոր է, որպեսզի նույն այդ արվեստի գործերը լինեն դրանք պատմական թե ժամանակակից, գտնվեն ակտիվ շրջանառության մեջ, թե ֆիզիկապես, թե իմաստային առումով, այսինքն երբ որ ինչ հա համադրողի ամենաբուն գործառույթը ինքը առարկան դնում է որոշակի համատեքստի մեջ, դա լինի թանգարանային, ոչ թանգարանային, հա, եւ երբ որ դու տվյալ առարկան տեղափոխում ես մեկ այլ համատեքստ, հաճախ փոխում ես իր իմաստը, նշանակությունը, ներազդեցությունը եւ այլն։ Եվ ամենահետաքրքիր բանը այսօր թե հանդիսատեսի համար, թե համադրողի համար այդ շրջանառությունը, ինչ որ ասած, ասենց ասեմ, արվեստի գործի ճամփորդությունը տարբեր հարթություններով եւ դիրույթներով, դա ապահովելն է։ Ու երբ որ, ասինքն, նայդին ժամանակակից արվեստը տանում է Գորիս կամ Գորիսից գործերա կամ Արցախից գործերա բերում Երևանի կենտրոն, Կաֆեջան, Պատկերասրահ, այսինքն այդ փոփոխությունների արդյունքում ծնվում են շատ կարևոր նոր իմաստներ եւ հանրությունն էլ ինքնին սկսում է լրիվ այլ կերպ պատկերացնել, այսինքն ինքը նախևառաջ սկսում է հասկանալ, որ այդ արվեստ ասածը իր առօրյայի մեջն է, կարան լինի հենց իր բակում, հա, նույն Ռիփսիմե Սիմոնյանի գործերը այսօր փողոցն են զարդարում կամ Հմայք Վիդեյանի խեցեգործական աշխատանքները, որ մարդիկ անցում են, նույնիսկ չեն էլ մտածում, հա, որ այդ տարածքը, որով իրանք անցում են, դա արվեստագետի գծած տարածք է, հա, այս ամեն ինչը վերհանելը այսօր շատ կարևոր է, որպեսի մարդիկ հասկանան, որ չգիտեմ, թա բոլոր երևույթների ետևում ընկած է այդ մտավորական պրոցեսը, քաղաքական պրոցեսը, հա, գործընթացը ու իրանց նշանակությունները։ Ես շատ շնորհակալ եմ, որ այսօր եկաք եւ այս զրույցը կայացավ, որտեղ իմ կարծիքով շատ կարևոր է այս նման հարցերը հանրային այսպես մասշտաբով անդադ քննարկել, ցավոք մեր ժամանակը արդեն մենք շարունակենք սրտի շուրջ։ Մենք շարունակենք խոսել։ Հա, մի անգամ էլ շատ շնորհակալություն։ Մենք էլ շնորհակալություն։